Ինչպես այս մի տարվա բոլոր որոշումները, այս որոշումները իմ համար անակնկալ չէր, հարգարժան դատարան, բայց մի հատ հետաքրքիր բան կա։ Դուք արդեն ամսի 30-ին խափանման միջոցի իմ հետ կապված նիստ կա, հələ 30-ին պիտի որոշենք, էլի։ Հիմա կողքից բոլորը անաչառ դիտորդի նոնը, դուք ասում եք օգոստոսի 2-ին արդեն որոշումը կայացրել եք 30-ին, ձեր բառերն եմ ասում, օգոստոսի 2-ին կարա Սարգսյան Արթուրը պրոբացիայի ոստիկաններ գնա ազգային ժողով, դուք արդեն, այն որ դուս եկեք այդ միջան, արդեն 30-ի որոշումն էլ եք, հրամանն էլ եք ստացել, միանգամից հրապարակա, օգոստոսի 2-ին ոստիկաններից կգնա։ Դե շատ հետաքրքիր հարց ա, ես 6 ամիս է, խիտ ոստիկաններից ինձ ուղեկցում գնամ նիստի։ Եկեք այսպես անենք։ Դե ոնց անենք, Փորձեք ուրեմն գլխի տեղ եք դրել, ասելով չի։ Դե ասում 30-ի նիստ ունեք, դուք արդեն որոշում եք կայացրել։ Ասացի ինչ չեմ ստա։